Հաղորդման աջակից մեր օջախ GetTV։ Բարի լուր հարգանեջա, բարձե այսօր կոստյումով պետի գելուտ ունենայի, ասա հնչի, դո որդև այսօր մեր 33-րդ թողարկումն է, հպե, այս էլ արդեն 30 հաղորդում է, ես ձեզիքսեն բարի լուր հարգանեջ, ճան, դուք ընձի կոմենտներում բուբուս շատ կալատնի բաներ կզերգեք, դու այսպես սիրե է, սիրվելով մեր հայկական սերիալների կիսերի վրա կուրախանան, են 6000 չիդեմ քանի 100 բաժանորդի ճանին գուրբան, ինչը հասել ենք իրար հետ ենք հասել, իսկը մի անձանք կիսերի Սիրելիները, ասիկ բալի թազա վիդյոն է, ես ու էլի լիկը թույն վիդյոն է տեսնելու համար, ծխնեք կողքիս վիդյոյի վրա, տեղափոխվեք բալ կալ էջը, բաժանորդագրվեք ու վայելեք, իմիջ այլոց բալը խոստացել է, որ եթե իրականան ունեցավ 500 պատվիշտիկ, կթողարգեք վիդյո տաս, թե ինչը լինքը կսարկեք վիդյոները, թե դուք բաժանորդագրվեք, իսկ մի արդեն հաստատ անձանք կիսերին։ Առաջի կիսը գրգել է Սարկիս Մուրադյան բաժանորդը կդորան կզբզան խմբիտ։ Հելմյատ նա եմ վիճան քանի վիոնի։ Միլիոն ու կես։ Ստո հալա տու պատկերացրա ես կու կիսը դել միլիոն ու կես պրասմոտը հավակե։ Այստեղ արդուրը տղեքին սուսկու դա Սոնայի վիճան։ Որ հերոքուսը տրնավ է ուղը հայաց, պա հաջոր կադրում իշկ է տրնան, պայի հանգ է, պայի հանգ է, հորիզոնական, տինդին էր, ինչով ես տարված, բաժալուսը, ես էլ երկու կադր իրար է, դու կտորը մուշոտիր է վեկելի։ Մենք է գիտեն, թե սիրո գործակից ֆիլմի պիքսերը սաղ ցուց ենք տվել, բայց չէ, մեր բաժանորդ Հայկ Ղարիբյանի սուր աչքերը տրնտրել են ևս մեկ կիքս, որը իրանից բացի ոչ ոք չի ներգել, ուշադի նայում ենք։ Տատիկով հարված ես փորիկից։ Ազիզ ջան։ Մենք չենք դիմանում, դուրս է գալիս։ Սավերը սկսվել են արդեն։ Հա։ Աղջիկա թե տղա։ Դուրս գա տենանք։ Դուրսի։ Համոզված եմ, էլի շատերը չտեսան։ Ձով ջան, շատ ու շատի նայում ենք ես մոժիկի կելքին, շատ անա ագնոց կելուկ է չէ, դեի անի կելքին ագնոց չկա էլի, իյո, իյո, ասիվ ագնոց չէ, հպը ուրդիտ հայդնվա, հլը ռոպեն հլը, կավար, էլի կորան, տես մի իս երկրորդական տերի տերասաններ կրնա կինոն կիկս մեջ են է, ան աստեղ չկա, աստեղ կա, իսկ աստեղ էլի կորան, դո կտուրը մուշադի դերեք էլի։ Մյուս կիկսը ճամպել է Արամ Հովանիսյանը կդորան պզմզան խմբի, Full House 4, Episode 3։ Այդ վերացող տեսակը, քո տեսակը մնդամենը մնացելա Կովկասյան տարածաշրջանում, էն է շատ քիչ քանակությամբ, կեզ պետք է ուշադիր լինենք, որ հարուստների լակոտները կեզ չորսան։ Չայ կդալը, չայ կդալով կիկսերը։ Սիրելի հայրենագիշներ, ես արդիկ նոր կետա չայնիկի եդելի, բաժակի մեր գտալ կա, հմի ընդեր, իհարկե ոչ, դա շատ պարզ է երևում, հբոր չայնիկով է հետ կուկա, ինչը հետ գտալը կա հայտնվի բաժակի մեջ, ո, դա կիկս է խնդալու հիմա կասեք դուք, էստը ես էլ հետ կսեմ էլի, էստեղ գտալ չկա, իսկ էստեղ է հայտնվի, էլ չեմ ասել չայը լսնելուց գտալի դիրքի մարդի, դո կտորը մուշադիր եղեք էլի։ Հաջորդ կիքսը ուղարգել է Էդգար Մխիտարյան բաժանորդը կդորան պզբզան խմբիտ, առաջնորդները 145, էկսպրես ենք անում, ուրեմն ժով ճան, ես էպիզոդում ես տղենք ուկա, ես անոշ բալիգի կողքը կկայնի ու չի դեմ ընչի դը տարապի, իսկ էդ բալիգը հակած է ըստես պուբու շորիկ ու իրա կայտերով կնայես իրահարված պինպինների, առանքը ուրիշ էպիզոդ ու էլի պուբուս բալիգի մասին շարունակությունը ցուցկուտան, բայց արդեն ես երեխեն, ոչ թե պուբու շորերով է, այլ չեպ չեպլա պարգած է, դու բաբշե, վայ թե են երեխուն դուս են կրե, ասի լրիվ ուրիշ երեխա է, նու կը ենթադրեմ, որ ուրիշ օր է նկարածելի շարունակությունը, ոբշեմ, աստեղ շորերով է երեխեն, աստեղ տեկլոր պարգած, դու կդորը ուշադիր եղեք էլի, ուշադիր։ Մյուս կիսը պատիլկել է Արեն Կլազան սպաժանորդը կդորը պզբզան խմբիտ, ավելի քույրը 30։ Քեզ բապ մի զգը, մը տաքսի կանչ ես գնամ։ Ի՞նչ տաքսի, Աբել։
դու չես հասկանում, հա ոնց որ։ Ես շատ լավ հասկանում, բայց քեզ տաքսիով չեմ ուղարկելու։ Որ հասկանայի, ես կան չէիր խորանը։ Դու չգիտես ինչ կարևոր գործով կասկածալ ես հիմա կարամալն եմ։ Ու անիմաստ քեզ պրոբլեմների մեջ ես քաշել։ Եղավ, լավ, հասկացանք։ Բայց ես քեզ տաքսիով չեմ ուղարկելու։ Իոտո, մի քաշվեք, մի քաշվեք, որները թանեք եկի գարաժ։ Ջոն ջան, ուրեմն ես տարվագում սկաֆի մեջ Երևան, խոսքին ռեժիսորը Լուսին ու պրոյեկտորները, կամ չիտեմ, չայ եպովն է դիք երևի, նարդին սկաֆի մեջ պարս Երևան ես տարեկի կինո կնգարեն, տոք է դորը մուշաբի դեղեք էլի։ Հաջոր, տիպսը ուղարգել է Հայք Թենեք ջան բաժանորդը կդորըն պզբզան խմբիր, ուրիշի ոգին 162-րդ մաս։ Express Georgian is ragana jeshnan dardak spirich deris kkhetevar an khetsvar u pistoleta kvetsne e jamanak mezi tsuskudan ster inchor iran herdotin u norits es rakavayin tsuskudan bats ay kezi ban eris spirich zerne hele banem elavel mecher terka or khetsk kishek chor terchka vobshe mor episode telecom nay kzga gorkikse cherni yete montaji jamanak darvagneri tenere chpokhvin astel montajov nes irarvat astel dardak spirich khetsay detsats իսկ աստեղ սպրիչը թերն է պանեմ էլ տեղը մեջ, տուկ կդորը մուշաբի դեղ եք էլի։ Իսկ մեր երկ իկշը ճամպել է Արման Ստեպանյանը կդորը պզբզան խմբից, կար է տար դերգուս, էպիզոտ էրգուս։ Ընգիր ջան, ինչ ես ծիծաղում պապայի սանունի վրա։ Պապայի տեսուր առաջ անգամ ես տեսի։ Ոնց տենում եմ դու սիսի սնգերն ես, հա? Չերը չելի։ Լավ։ Իա, ապել ջան, բարի կալուս նորից տոպլով, դուսիք արդեն առաջ անգամը չես, չէ? Ժող ջան, նայում ենք թերապետի կասկածելի տղուս բզի կարմիր բիբարիկին։ Ես բիբարը լերի իրա կյանքով կաբրի ես մարդու բզին։ Մեր ծախ է ծրված, մեր աջ է ծրված, մեր ծախ, մեր աջ, բովշեմ, որ կհոգնի և կուզե տիսկը փոխ է կհանգստանա էլի, տոքը տորը մուշադի դեղեք էլի։ Մյուս կիկսը հրգել է Սենչ Կիրագոսյան բաժանորդը կդորըն պզբզան խմբից, դոմինո երգուս։ Ոչ ես քնում։ Սարի պես կանգնած եմ շեֆ ջան քնելը որնա։ Հաստատ։ Հաստատ։ Դու ինչ գիտես, որ չի քնում։ Մենակ ու գոնչի։ Ես էլ գիտեմ։ Ատուկ ինչ գիտեմ։ Եսօր սովորականի չուտ ենք եկել ու տեսանք, որ մի կան քնաշի։ Աբրես։ Լավ, գործները տարեք։ Դո իրանք իրանք սև գործն արդեն հերեպրվել են։ Սիրելիներս, բոլորս մեկ մարդու նման նայում ենք Միկայիս առաջկի IS կոճակին։ Կաշտի կադարում ու, հոպ, կոճին թե չուծեսնիմ օբրազը մեզ կոճակը կանդվել է։ Հոպ, այդ ընչի հենց էտ կոճակը, թո խոշկի ասի կանդվել։ Սնայս տարբերությունը որն է էլի կիստեղներ էլի։ Դե ինչ ասեմ, կադորը մուշադի դեղեք էլի, ու շադի։ Ժող ջան, կուզեմ ձեզի տեղի դասնեմ իմ նոր կանալի մասին, որի անունն է ծովլով։ Այս կանալում ես պետք է նկարեմ իմ իրական կյանքս, իմ աշխատավայրը, իմ ընկերներիս, իմ բաղմունքներս ու սերիալի նման տնեմ ինտերնետ։ Դո սերիալը գալու կիչին է տվել, ծովլոգում որին վատ բաներ չկան, նրիվ իմ կյանքն է։ Մտեք պարտիսկա եղեք ու սպասեք առաջի վիդեոին։ Բաժանորդագրվեք նաև մեր Facebook-ի ու Առնակլաստիկի կտորեն պզմզանք էջին։ Մեզի հետ ժամանակը շատ ուրախ կանցնի։ Գովազ տեղադրելու համար գրեք արդյամ ծոպլոգ էջին, սիրկեն էլի կկրնիք տագը։ Բաժանորդագրվեք մեր YouTube կանալին, եթե հաղորդումը տուրները դեկա, ուրեմն մատները տնգեք մեր։ Ես որ ասկանը, Познакомьтесь, я зовут Сюзанна. Вы часто будете видеть. Только смс-ку пишу. Ну-ка, дай посмотрю, что ты пишешь. Здравствуйте, привезите товар. Знаешь, что надо? Надо камеру, как GoPro. Понял? Камера маленькая.
չուտեք, դու կարող չծնոտ գերեք, դուն է բոշ, դրին ձոր ճաշ։ Այս անցուվ դարձում հերնին արբատն է չէ լավիցքը, դիկը բուբուշ աղջիկներ կան, ծիտիկներ կան, սկական ծիտիկներ է, դետ է մեկ կադրում էր կերևա, չէ լուրս ծիտիկներ, աղունիկներ։ Հասկազները արդյոք ճիշտ կենեմ, թե չէ, ասենք հա խեղտենք ձի տանջենքը ու ես ամեն վարկան փորձեմ գետ ամեն ինչը հաղթարեմ ու անտեսեմ ու նկարեմ, սրանը նկարեմ ես փորձս գետը։ Հաղորդման այջակից մեր օջախ GetTV-ն։